Ինձ համար օրվա խորհուրդը հետևյալն է, որ քանի որ ունեցել ենք հաղթանակներ, դա նշանակում է, որ կարող ենք ելի ունենալ հաղթանակներ։ Քանի որ ունեցել ենք հաղթանակներ, դա նշանակում է, որ չի կարելի հաղթանակներ ունեցած ժողովրդին դեմոտիվացնել։ Վերջին տարիներին Հայաստանում մեր իշխանությունները զբաղված են մեկ բանով, օգտագործելով ադրբեջանական թեզերը, մեզ, մեր սերունդներին, ավելի երիտասարդ սերունդներին անդադար դեմոտիվացնել, որ մեր մոտ չի ստացվի, մենք սխալ ենք եղել եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ նաեւ հղում տամ Կարպիս Փաշոյանին, ով ասում է պատերազմում պարտվելը չի նշանակում, որ մենք սխալ էինք։ Նայեք, պատերազմում պարտվելը չի նշանակում, որ մենք սխալ էինք։ Մենք սխալ չէինք։ Դա շատ կարևոր հանգամանք է։ Մեզ հիմա պատմությունը ռևիզիայի ենթարկելու միջոցով ուզում են համոզել, որ մենք սխալ էինք։ Հիմա ես օրինակ բերեմ։ Պատկերացնենք 81 տարի առաջ մեր պապերը պարտվում էին ֆաշիզմին։ Ինչ մեր պապերին համոզելու էին, որ ֆաշիզմը ճիշտ է։ Մեր պապերը հաղթել են ֆաշիզմին եւ հաղթանակն ու ճիշտը համատեղվել է։ Մեր պարագայում մի անգամ նենց է ստացվել, որ ճիշտը պարտվել է։ Բայց պարտություն չի նշանակում, որ մենք սխալ էինք եւ սերունդներին դաստիարակել պատմությունը ռևիզիայի ենթարկել են մտքով, որտեղ պարտվել ենք, որովհետեւ մենք դրա համար, որ մենք սխալ ենք։ Չէ։ Միջազգային իրավունքով, ամեն ինչով մենք ճիշտ էինք, բայց պարտվել ենք։ Շատ լավ, հասկացանք։ Պետքա խորհել դրա շուրջ, մտածել դրա շուրջ, ռեֆլեքսիա ունենալ, հասկանալ, գնահատել եւ այսօրը նրա մասին է, որ մենք ելի կարող ենք հաղթել։ Եվ ես ուզում եմ փառք տամ բոլոր հերոսներին, իմ պապից սկսած, իմ պապերից սկսած պատերազմի մասնակից, հայրս Արցախյան շարժման ժամանակ ներգրաված է եղել, եւ բոլոր մեր ծնողներին, մեր հայրերին, մեր այն սերունդներին, ովքեր հաղթանակ են կերտել, այդ հաղթանակը իրական է եղել, մենք դա շոշափել ենք, մենք դա տեսել ենք, մենք դա ապրել ենք, դա պատրանքային չի եղել, հետո էլ եղել է պատերազմ, մի անգամ էլ պարտվել ենք, հասկացանք։ Բայց էլի կհաղթենք։ Այո, էլի մեր ազգը էլի կարող է հաղթել։ Ու ես ձեզ ասեմ, էլի հաղթելու է։ Ռեմոնտադա լինելու է, հասկանում եք։ Այսինքն, այս խոսակցությունը, այս բանը, այդ ում տղաների արյանքն ու բան, դրա հասկանում եք, հաղթանակը նաև դիվանագիտական դաշտում կա, հաղթանակը կա ֆուտբոլում, հաղթանակը կա արվեստում, հաղթանակը կա գիտության մեջ։ Դուք հասկանում եք, ամեն տեղ կարող է լինել հաղթանակ։ Եվ հիմա չի կարելի հաղթանակը միայն վերագրել պատերազմին ու արյանը։ Մի ազգ, որը ատոմակայան է կառուցել, մի ազգ, որը որ այսքան բան է ստեղծել, նաև այո պատերազմում է հաղթանակ ստեղծել, էլի կարող է հաղթել եւ հաղթելու է։ Պետք չի մարդկանց մանիպուլացնել, տերորի ենթարկել։ Դու օրինակ դուք որ գաք իշխանության որ դեպքում ենք հաղթելու։ Մենք որ գանք իշխանության առաջինը դիվանագիտական դաշտում հաստատ հաղթելու է։ Մնացած պարագաներում ես ուզում եմ ասել։ Ես չեմ խոսում իմ մասին։ Ես չեմ ուզում այդ քաղաքական էգոիզմը բերեմ այստեղ։ Ես խոսում եմ մեր ազգի մասին, որ մեր ազգը հաղթել է եւ հաղթելու է, էլի է հաղթելու։ Ես ձեզ հավատացնում եմ, մեր ազգը էլի կարող է հաղթել եւ հաղթելու է։ Պետքա հավատալ դրան, պետք է այդ ուղղությամբ աշխատել բոլոր ոլորտներում։ Ասեցի հավատալ դրան եւ աշխատել բոլոր ոլորտներում։ Անհուսությունը, դա մեղք է։ Ամենածանր մեղքերից մեկն է անհուսությունը։ Նշանակում ոնց կարելի է հույս ունենալ։ Իսկ ոնց կարելի է հույս չունենալ։ Հույս չունեցող մարդը չկա էլի այդ մարդը։ Եթե քրիստոնյա հարուսական հարաբերությունում ճգնաժամ է, ես կարծում եմ։ Եվ ճգնաժամը նոր չի ստեղծվել։ Երկար ժամանակ է։ Ինչ հարց եք տալիս։ Նախորդին Սյունիքի մարզում Նիկոլ Փաշինյանը գրեթե բոլոր համայնքներում խոսել է Արցախի մասին ու հայտարարել է, որ Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ էր Հայաստանի համար։ Ես դրան եմ արձագանքում։ Ղարաբաղյան շարժումը ինչպես է եղել։ Մետրոպոլիայի մեջ բնիկ ժողովրդին իր հողում, իր իրավունքներով ապրող, որը ունեցել է ինքնավարություն, ուշադիր լսեք, ինքնավարություն, ճնշել են եւ որից ծնվել է, սկսվել է շարժում։ Այսինքն ժողովուրդը պաշտպանել է իր իրավունքը, սկսվել է շարժում։ Ինչն է եղել դրա սխալ։
Հիմա որ մեր իրավունքները ոտնահարեն, մենք չպետք է մեզ պաշտպանենք։ Այդ ժողովուրդը իրան պաշտպանել է, դրա ինչն է եղել սխալ, էլի։ Ես դրան էի արձագանքում, որ ասում եմ պատերազմը մի անգամ պարտվելը չի կարելի դարձնել, որ մենք սխալ ենք եղել ազգովի վերջին 35 տարում, չգիտեմ, դրանից առաջ ցեղասպանության ժամանակ, որ լսեք անդադար մենք սխալ ենք։ Եթե իրաց լսեք, դա դեմոտիվացնում է մեր ազգին, որովհետև նախ սուտ է, որ մենք սխալ ենք եղել, մեկ, եւ երկրորդը ոչ միայն ճիշտ ենք եղել, այլ նաեւ հիմա էլ ենք ճիշտ։ Միջազգային հանրությանը, պարոն Մանուկյան, ինչպես եք հետ համոզելու, այսպես ասած, որ Արցախը հայկականներ, եթե իրենք աջակցում են Նիկոլ Փաշինյանին եւ կիսում են նրա դիրքորոշումները։ Միջազգային հանրությունը լսում է տվյալ երկրի ղեկավարությանը։ Տվյալ երկրի ղեկավարությունը ինչ թեզեր շրջանառում է, այդ թեզերով էլ նրանք հիմա իրենք ասում են, եթե դուք օքեյ եք այս վիճակի հետ, շատ լավ։ Դուք օքեյ եք, մենք էլ ենք օքեյ։ Հիմա պետք է ասում եք Ամերիկայում մեկը նստած մտածում է հայերը որտեղ կան, թե չկան։ Դա մեզ է հուզում, մեր հարցն է, մենք ենք դրանով զբաղվում, մեզ պետք է հուզի, մենք պետք է զբաղվենք։ Սրա մասին է խոսքը։ Պարոն Մանուկյան, եթե Նիկոլ Փաշինյանն ասում է Արցախը երբեք էլ մեր է չէր եղել, ապա ինչ էր բանակցում եւ ինչու էր ասում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այս արձագանքեցի։ Դա նրա մասին է, որ մենք սխալ ենք եղել, ասում եմ, մենք սխալ չենք եղել։ Որ Արցախը մեր է չի եղել, հայ 150,000 մարդ ոնց էր ապրում այնտեղ։ Պարոն Մանուկյան, ասացիք ճգնաժամ։ Ոնց էին գնում Արցախ, ոնց էին գնում չգիտեմ, Շուշի եւ չեմ ուզում այդ բան անեմ, օրինակների բերեմ, էլի բախի իր ապարում այնտեղ, չգիտեմ, բախի իր տղայիդ ուղարկել, այդ դա շատ բարձ է սա։ Սխալ է անում, ուզում է այդ սխալով ծածկի վերջին տարիների սխալները չի ստացվելու։ Չի ստացվելու։ Պրահայի հայտարարությունը դրա հետ կապ չունի, չի ստացվելու։ Մանուկյան, ճգնաժամի համար ովքեր են մեղավոր չասացիք, ձեր կարծիքով։ Ճգնաժամի համար միշտ մեղավոր են լինում երկու կողմերն էլ։ Ճգնաժամի համար մի կողմը չի լինում մեղավոր, երկու կողմերն էլ մեղավորություններ ունեն։ Դե կոնկրետ հարցնակ կասեմ։ Օրինակ մեզ ոչ մեկ չէր խնդրում բանը չհետևել են process-ին, որ Երևանից, չգիտեմ, Ուկրաինայի նախագահը սպառնալիքներ չտեղար, ասենք Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Կարելի էր խոսել դրա վերաբերյալ եւ ուշադրություն դարձնել այդ հանգամանքին, որ մարդը հասկանա ինքը որտեղի որ երկրի մայրաքաղաքում է գտնվում օրինակ։ Իսկ երբ որ դեսպանին կանչում են ԱԳՆ եւ բողոքն են արտահայտում, դա հենց Դա ճգնաժամի դիվանագիտական պրոտոկոլ է, եթե խնդիր կա պետությունների միջև դեսպանին անպայման պետք է կանչել եւ տեղեկացնել դեսպանին։ իշխանությունները կարողացել են անհրաժեշտ պարզաբանումներ տալ ռուսական Ես կողմին եւ չգիտեմ։ բավարարել է դա։ Ես չեմ կարող գաղտնի process-ի մասին կարծիք առնել։ Ես չեմ տեսել այդ պրոտոկոլը, էլի։ Ես այդ պրոտոկոլը չեմ տեսել։ Որ տեսնեմ, կիմանամ ինչ են խոսել, ինչ են ասել, կարող եմ մեկնաբանել։